Շնորհակալ եմ հարցի համար։ Ինչ վերաբերում է դատական գործընթացներին, այդտեղ դուք դիտարկումներ եք անում, որոնք մի քիչ իրավական վերլուծության անհրաժեշտություն ունեն։ Ես պատրաստ չեմ ասել, թե իրավական առումով որ ճանապարհը կարող է ավելի էֆեկտիվ լինել, ինչ որովհետև դա իրավաբանները պետք է գնահատեն։ Ենթադրում եմ, եթե այդպես են պրոցեսները կառուցել, ենթադրում եմ, որ համարել են, որ այդպես է էֆեկտիվ։ Ինչ վերաբերվում է քաղաքական հատվածին, մեր բանակցությունների և շփումներում մշտապես գերիների պահվող անձանց խնդիրը օրակարգում է, և մենք այդ հարցերը շարունակաբար քննարկում ենք, դնում ենք քննարկումների սեղանին, և նաև հասկանալի է, որ դա շատ զգայուն հարց է, և նաև շատ երկար ժամանակ, դուք գիտեք, որ մենք գերիների վերադարձ չունեինք, բայց ստացվեց այնպես, որ 2023 թվականի դեկտեմբերին մեզ հաջողվեց 32 գերեվարված մեր եղբայրների վերադարձնել, և ինչպես նախկինում, այսօր էլ գերիների գերեվարված անձանց, գերիների պատանդների այլ պահվող անձանց ազատ արձակման և վերադարձի հարցը շարունակում է մնալ մեր օրակարգում։